Ռուսաստանի Դաշնության ՖՍԲ-ի գնդապետի հերթական զգուշացումը։ Հայաստանում պետք է կանխեն այս սցենարը։ Ալիևը հայտարարում է, որ Հայաստանում ժամանակին ադրբեջանցիներ են ապրել և նրանք պետք է հետ վերադառնան այդտեղ ապրելու։ Ադրբեջանը և Թուրքիան սահմանները բացելուց հետո ադրբեջանական անձնագրեր են տալու Թուրքիա-Սիրիա սահմանի վրաններում ապրող թուրքերին, որոնք կոչվում են թուրքամաններ։ Հայաստանից փախստական ադրբեջանցու անվան տակ դրանց ուղարկելու են Հայաստանի բնակավայրեր ապրելու։ Ըստ Էրդողանի ծրագրի, սրանք Հայաստանում պետք է ձևավորեն թուրքական համայնք և ուժեղանան։ Սրանց հիմնականում փորձելու են բնակեցնել Զանգեզուրում, քանի որ Զանգեզուրն իրենց հաջորդ թիրախն է։ Հայաստանում այսօրվանից պետք է մտածեն և կանխեն այս սցենարը։ Ռուսաստանի Դաշնության անվտանգության դաշնային ծառայության նախկին սպա, գնդապետ, ռազմական փորձագետ Իգոր Ստրելկով։ Բաքվում ԱՄՆ դեսպանը հայտարարել է, որ ամերիկյան ընկերությունները պատրաստ են մասնակցել Ղարաբաղի վերականգնմանը, մասնավորապես ջրային ռեսուրսների կառավարմանը, ճանապարհային և այլ ենթակառուցվածքների ստեղծմանը։ Ավելի վաղ Բաքուն և Անկարան հայտարարել էին, որ թուրքական ընկերությունները մասնակցելու են Ղարաբաղի հետ պատերազմյա վերականգնմանը։ Բաքուն նման խոստում է տվել նաև պակիստանյան ընկերություններին։ Իրանը նույնպես պատրաստակամություն է հայտնել մասնակցել այդ աշխատանքներին։ Ուշադրություն է գրավում այն հանգամանքը, որ հայտարարվում է Ղարաբաղի տարածքի տնտեսական վերականգնման մասին։ Դրա տակ փաստացի հասկացվում է 1994 թվականի հրադադարի շփման գծով տարածքների այն մասը, որն անցել է Բաքվի վերահսկողության տակ։ Այսինքն դա ընկալվում է որպես Ղարաբաղի տարածք։ Հնարավոր է դա ուղղված է հետագայում հայկական մնացած մասն այդ ծրագրերին ինտեգրելուն, և թե այս, թե այլ հնարավոր տարբերակներում դրա մեջ անկասկած որոշակի ինտրիգ կա։ Ռուսաստանը կարծես թե պաշտոնապես չի հայտարարել նման մտադրության մասին, միևնույն ժամանակ Մոսկվան փորձում է բռնել գլխից, վերահսկել հաղորդակցությունները, ստանձնելով դրանց անվտանգության երաշխավորի դերը, որը Մոսկվայի մտահաղացմամբ հնարավորություն կտա վերահսկել վերականգնումը։ Ղարաբաղի տնտեսական վերականգնման տակ փորձագետները տեսնում են աշխարհաքաղաքական մրցակցություն Կովկասում, այսինքն այս ծրագրերը և մրցակցությունը հնարավոր են դարձել Հայաստանի հաշվին, ինչը բացատրում է 2020 թվականի պատերազմի հանգամանքները։ Տարածքների Հայաստանի վերահսկողության հանգամանքը խանգարող գործոն էր շրջանի բոլոր երկրների համար, քանի որ այդ պարագայում առաջանալու էր միջազգային իրավունքի խնդիրը, ըստ որի Պուտինի մեկնաբանմամբ Ղարաբաղն Ադրբեջանի տարածք է։ Հիմա այդ խոչընդոտը վերացել է համատեղ ջանքերով և սկսվում է թերևս ամենահետաքրքիրը՝ այս երկրների միջև մրցակցությունը դրանից բխող հետևանքներով։ Դրանց ոտնատակ չգնալու համար Հայաստանը շտապ պետք է նոր և ադեկվատ իշխանություն ձևավորի, Նիկոլ +17-ից դուրս, կարգի բերի բանակը, վերջ տա կապիտուլյանտական ողբասացությանը և պատրաստվի վերականգնել քաղաքական սուբյեկտությունը։ Ղարաբաղի դեմ ահաբեկչական պատերազմի բոլոր մասնակիցները չափազանց ծանր գին են վճարելու։ Հունվարի 25-ին Հայաստանի Հանրապետություն է ժամանել Ռուսաստանի Դաշնության զինված ուժերի գլխավոր շտաբի պետի տեղակալ գեներալ գնդապետ Սերգեյ Իստրակովի գլխավորած պատվիրակությունը հայ-ռուսական երկկողմ ռազմական համագործակցության բոլոր ուղղություններով շտաբային բանակցությունների մասնակցելու նպատակով։ Հանդիպումների ընթացքում նախանշվել են առաջիկա աշխատանքների ծավալն ու ուղղությունները, տեղեկացրել են Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարությունից։ Հայաստանի և Ռուսաստանի ռազմական գերատեսչությունները քննարկելու շատ բան ունեն պատերազմի իրողությունների ֆոնին, քանի որ կուտակվել են բազմաթիվ հարցեր, որոնք կապված են հայկական բանակի վերականգնման և արդիականացման հետ։ Հայաստանի պարտությունը Ռուսաստանի փորձագիտական շրջանակները գնահատել են նաև Ռուսաստանի պարտություն այն առումով, որ հայկական բանակը զինված է ռուսական զենքերով և հետևում է ռուսական պլանավորմանը։ Խոսքը նախևառաջ ռուսական կոնվենցիոն զենքի որակների, հոբ համակարգերի արդյունավետության և օդային նոր համակարգերի դեմ պայքարի մասին է։
Նրանք նշում են, որ դա կարող է ազդել ռուսական սպառազինության վաճառքների վրա։ Խնդիր է նաև հայ-ռուսական համատեղ ստորաբաժանումների ՀՕՊ և Միացյալ Զորքերի հարցը։ Բանն այն է, որ թեև տարիներ առաջ կնքված այդ համաձայնագրերով հստակեցվում են պատերազմի դեպքում այդ ստորաբաժանումների գործառույթները, սակայն պատերազմական իրողությունները ցույց տվեցին, որ դրանք հայկական կողմին ավելի շատ կաշկանդող, քան օգնող հանգամանքներ են։ Օրինակ, մինչ այժմ առեղծված են մնում ՀՕՊ համակարգերի անջատումները պատերազմի առաջին և վերջին օրերին, երբ հայկական կողմը մեծ զոհեր տվեց։ Ժամանակին հայկական հատուկենտ լրատվամիջոցներ և փորձագետներ զգուշացնում էին համատեղ ստորաբաժանումների հնարավոր ռիսկերն ու վտանգները, ինչը և դրսևորվեց Արցախի պատերազմում։ Արցախյան պատերազմն ըստ էության վերածվեց ռազմական գործի և նոր սպառազինությունների փորձադաշտի իրական ռեժիմում, որից շատ երկրներ իրենց համար եզրահանգումներ են արել։ Ռուսաստանը նույնպես ունի նման խնդիր, քանի որ դա վերաբերում է իր վարկին և անվտանգությանը, որը լուրջ հարված է ստացել պատերազմում։ Ենթադրվում է, որ հայ զինվորականները պետք է այս խնդիրները բարձրացնեն Ռուսաստանի առջև։ Հայաստանը մարդկային և նյութական միջոցներ չունի քանակական բանակ պահելու և այդ տրամաբանությամբ պատերազմների պատրաստվելու համար։ Բացը պետք է լրացվի այլ որակական պահանջներին համապատասխան միջոցներով, ընդհուպ միջուկային զենքով նկատի առնելով շրջանում անվտանգային նոր իրողությունների առաջացումը։ Ռուսաստանը հաշվի կառնի Հայաստանի պահանջմունքները, միևնույն ժամանակ խնդիրը Հայաստանում է և անհրաժեշտ է օգտագործել դիվերսիֆիկացման հնարավորությունները։ Օրինակ, երբ ժամանակին ԱՄՆ նախագահի խորհրդական Բոլթոնը զենք առաջարկեց Հայաստանին, ռուսները շտապեցին նորագույն համակարգեր մատակարարել Հայաստանին, երկար ժամանակ ձգձգելուց հետո։ Ի դեպ, հայտնի փաստ է, որ Ռուսաստանը սպառազինության մատակարարումները ձգձգել էր նաև ապրիլյան պատերազմի օրերին, նման առայժմ կծկտուր տեղեկություններ կան նաև 2020-ի կապակցությամբ։ Հայկական բանակի արդիականացումը հրամայական է և գործընկերների ընտրությունը պետք է ստորադասվի այդ հրամայականին։ Նախորդ երկու պատերազմների փորձն ու հազարավոր զոհերի հանգամանքները պետք է լինեն հայկական կողմի մոտեցումների հիմքում։ Հակառակը նոր զոհերն ու պարտություններն են։